3 տարի առաջ պատահական տանստակ քարանձավ գտա։ Անցավ մի որոշ ժամանակ, զգացի, որ տանս մեջ արդեն տարօրինակ երևույթ է կատարվում։ Քեզ թվում այդի մենք ենք ասում։ Իրան ասածը լսում ա, քեզ ասում ա։ Էդ ոնց դու կարաս անես, տանը նստած զգում ես, որ ինչ-որ մեկը անցավ կողքովը։ Դա այստեղ բիտոնի վրեն ըմիջի անես թող, ոնց որ կվարտով զարգի։ Մեր տենը մեկը մի ճերտ շորիցս քաշ էր։ Նստածի ոնց որ տենը մի հատ տղամարդ, ասենց թափով անցավ ցանուտից։ Հիմա ես պետքա կռվեմ մի ուժի դեմ, որին ոչ տեսնում եմ։ Ես մենակ կզգում եմ, տեսնողը հենա անդեղը։ Ես գնստիմ այս քարին, այստեղ։ Չէ, ինքս տեղ է, ես որ գիկամ ինքս տեղ է։ Վագիսի ոչ հեքիաթ է, ոչ ինչ-որ ֆանտազիա է, ես լե չգժվերիմ, խելքս լե չքծիմ։ Էլի դու ինչ-որ թազա նորից դուխեր կանչելու ես, նես չէ, որ ես երկուսին մաքրեցինք, դու հանգիստ կնստեր։ Ասի հայտեստից, ծանոչից ընձի։ Հայդե, Արմեն Թավայ, ոնց եք էլ քսի անջատեք ան։ Շանտեմի ջուրը խմեցի, որ այս ամեն ինչը վերջանա մոտը։ Ստեղ այնտեղ։ Իմ համար, համի, գլխավորը, այդ հոգուն իմ տնից հանելու է։